Հայաստանից։ Հատկապես կանգ եմ առնելու մի շատ հետաքրքիր դրվագի վրա, որը սկսեց ՀՄԿ-ը եւ պատկերացնում եք ՀՄԿ-ը մեր ստրատեգիական պարտների հետ միասին որոշեց ոչ թե ճակերտների մեջ որոշեց եթեր տալ մի մարդու, մի ֆաշիստի, բառեզբուն եւ լայն իմաստով ֆաշիստի, որը հայի փոխարեն օգտագործում էր միայն խաչիկ բառը։ Խաչիկներն եկան, խաչիկները գնացին, խաչիկները կասեն, խաչիկները կտնօրինեն։ Դա այդ տխրահռչակ, այդ սրիկանը Նավալնի կոչվածը եւ այսօր այդ մեր այսպես իբրև թե բարեկամ երկու ժողովուրդների միջև դուրս է գալիս ՀՄԿ-ը իր Նավալնու ելույթով եւ խոսում է նախագահ Պուտինի մասին։ Տեսեք ինչ է կատարվում ընդհանրապես։ Ես զգուշացել էի ձեզ, որ այս ծրագիրը իրագործողը խնդիր ուներ մեկ բանի։ Առաջի հերթին ոչնչացնել հարաբերությունները Արցախի հետ, Արցախյան ողջ այս 30 տարվա մակարոնները գցել ջուրը, ինչ եւ կատարվում է։ Երկրորդը մարիխուանան պետք է ընդունեին օրենքի կարգավիճակով, դա չկատարվեց միայն մի բանի համար, որտեղ այնքան վատավիճակը, որ դրա ժամանակը չունի այդ մասսան։ Մարիխուանան անաշան օրենքին կարգավիճակ տալու համար։ Երրորդը դա ԼԳՏՊ համայնքն է, ԼԳՏՊ-ն դա ինստիտուտիան պետք է այդ համայնքը աշխատեր, շատ պարզ խնդիր ունեն լուծելու, որտեղ այդ նույն ՔՊ-ի մեջ երկու հենասյուները ՔՊ-ի, այդպես կոչված, դրանք երկու լեսբիներ էին, այսօր լեսբիներ են, Տիկին Մաթոսյանը եւ Տիկին Լարա Ահարոնյանը։ Այսինքն այս լեսբիներով քաղաքական պայմանագիր կուսակցությունը առաջ է շարժում Երևանում, Հայաստանում մեկ եւ այսօր Երևանում տարածում են գրականություն 16-ից 12 տարեկան երեխաներին վերաբերվող այլասերվածություն մի բառով ասված։ Եվ չորրորդը ինչի համար է եկել Նիկոլը իշխանության, ես ասել եմ դա պարբերաբար 1 տարի 8 ամիս անդադ ասել եմ սրա մասին, եկել է որպեսզի ոչնչացնի կոնկրետ հայ-ռուսական հարաբերությունները։ Եվ դրա զոր ապացույցը այն է, որ ՀՄԿ-ը անդրադառնում է կոնկրետ Նավալնիին տալիս է ժամ եւ այն ստահակը, որը հայի փոխարեն պարբերաբար խաչիկն է օգտագործում, խաչիկները եկան, խաչիկները գնացին, խաչիկները կարող են, խաչիկները պետք է պատժվեն։ Այսօր եթեր ունի մեր ՀՄԿ-ում։ Հայտնի է չէ ումն է ՀՄԿ-ը, ՀՄԿ կոչվածը։ Դա խայտարակությունների խայտարակությունն է։ Իհարկե ռուսական ալիքները անդրադարձ կատարեցին այս ամենով։ Շատ չոր ասվեց այս ամեն ինչը, շատ կտրուկ ասվեց, բայց մենք խոսում ենք մի երկրի մասին, որը ուղիղ կանգնած է այսօր Թուրքիայի, Հայաստանի սահմանագլխին։ Եթե հաշվի առնենք Էրդողանի վերջի
ելույթները, ուղիղ վերջին ելույթները, ասեմ ձեզ, որ նախավերջին ելույթներ, նրանք թուրքերը բացեի բաց ասում են հետևյալը, Ադրբեջանի 1 սանտիմ հողը հայերին չի մնալու եւ իրենք դրա պատասխանատու են։ Ինչպես են պատասխան տալու այդ 1 սանտիմի համար։ Շատ պարզ։ Ինչ են անում։ Նախիջևանում 14 հազարանոց սպեցնազն է կանգնած Ադրբեջանի։ Նրանք ավելի քան 5 կիլոմետր առաջ են եկել։ Ես 2-3 անգամ ասել եմ, այնքան են առաջ եկել դեպի մեր ճանապարհը, Երևան, Մեղրի ճանապարհի մասն է խոսքը, որ Ադրբեջանի Նախիջևանի տարածքից գնդակոծվում է Ելփին գյուղը։ Ինչ է սա նշանակում։ Սրա մասին այս բանակից ծլկած, փախած, անհայտ ուղղությամբ փախած վարչապետ կոչվածը, որը իբրև թե նաև իր բառերով ասած գերագույն գլխավոր հրամանատարն է, դրա մասին ծպտուն չի անում։ Բերանը ջուրը առել, ձայն չի հանում դրա մասին։ Չի ասում ինչ է կատարվում մեր սահմանի շուրջը եւ ազերիները Նախիջևանից ուղիղ մտնում են դեպի մեր սահմանը, հասնում են ստրատեգիական գլխավոր մայրուղուն Երևան Մեղրի ճանապարհին եւ գնդակոծում են արդեն հարևան գյուղերը իրենց։ Սա պատահական բան չէ, հասկանում եք, երբ որ խոսում է Ալիևի մասին, ասում է, որ շատ կիրթ զարգացած անձնավորություն է։ Հասկանալի է, որ Ալիևը որոշ մարդկանց հետ համեմատած լրջագույնս կիրթ զարգացած անձնավորություն է։ Ինչու եմ այդպես ասում, շատ պարզ, 16 տարի շարունակ անգլերեն լեզվով դասախոսություններ է կարդացել ՄԳԻՄՈ-ում։ Եվ երբ որ դու փորձում ես նրա հետ անգլերեն խոսալ, դա հասկանում եք ինչ է նշանակում։ Նա շատ զարգացած անձնավորություն է Ալիևը, ինչպես դու ես բնութագրում։ Այդ զարգացած անձնավորությունը ուրախանալով Գուրգեն Մարգարյանի այդ սպանությամբ 3 միլիարդ դոլարի վարկ բացարեց 0%-ով, կեսը զիջեց Հունգարիային եւ տեղափոխեց իր մարդասպանին Հունգարիայից Բաքու։ Եվ ինչի համար այդ ամեն ինչ արեց։ Այդ կիրթ զարգացած մարդը, որովհետև հայացած է, որովհետև այսօր նախագահ Ալիևը խոսում է Զանգեզուրի գրավման եւ Երևանի գրավման մասին։ Պատմական իրողությունը ոտնահարելով եվրոպացիների 90%-ը գաղափար չունի այդ մանրուքների մասին։ Փոխարենը որպեսի այս երկիր իբրև երկիր ներկայացնող սուբյեկտը վեր կանա երկու հոդաբաց նախադասություն ասի, թե ինչով է զբաղված Ալիևը, ասում է շատ կիրթ եւ զարգացած անձնավորություն է։ Հայի տարբերություն քեզ համ կիրթ է, համ զարգացած է։ Բայց դա չի նշանակում, որ դրա մասին դու պետք է խոսաս։ Չի նշանակում, որ քու այդ բոշեկը պետք է խոսան հայ եւ ադրբեջանական ժողովրդի բարեկամության մասին, երբ մանկապարտեզից սկսած
հայացած քաղաքականություն է գնում, տոտալ հայացածության մեջ է գտնվում այսօր Բաքուն։ Այս ամենը պարզ է, եւ դու պետք է չխոսաս այդ քու այդ օրագրից սկսած, այդ խեղկատակությունից եւ այդ հայկական ժամանակից դուրս եկած վերջի 10-15 տարվա հոդվածները եթե նայենք 10 տարվա հոդվածներում անդադ խոսում ես դրա մասին, որ մենք ինչ գործ ունենք ադրբեջանական հողերի հետ։ Ես քեզ բացատրեմ ստահակիդ, որ մենք գործ ունենք, իրենք գործ ունեն, որտեվ դրանք մեր հողերն են։ Որտեվ այդ Քալբաջար կոչվածը նույն Քարավաչարն է։ Այդ ուղիղ մենք գործ ունենք դրա այդ ամենի հետ։ Հայերով գործ ունենք եւ ոչ մի թշնամի ծպտված թշնամի իրավունք չունի դրա մասին խոսալու։ Եվ անդրադառնամ նորից այդ սրիկան նավելն ու հայտարարություններին քու պահվածքին որպես վարչապետ։ Հասկացանք այդ 5 օրում ընտանիքդ կորոնավիրուսից բուժվեց, դու բուժվեցիր, չէ՞։ Համաշխարհային ռեկորդ սահմանեցիր 5 օրում, սես ոչ մեկի ջերմությունը ոչ իջավ, ոչ ավելացավ, 5 րոպեում խնդիրը լուծեցիր 5 ժամվա ընթացքում։ Լսի, դու խեղկատակ չես։ Հա? Դու երկիր ղեկավար ես իբր թե թուլմացություն։ Այս Ժողջան ու հպարտ քաղաքացին արդեն շփոթմունքի մեջ են։ Մեկ էլ հիշի, կրկնի Ժողջանն ու հպարտ քաղաքացիներ, չես կրկնում։ Խոսա, որ հաճույք ստանան ոնց ես դրանց մասին խոսում, Ժողջանի և հպարտի մասին։ Հունվար ամսին քեզ ուղիղ ասացի մի բան։ Նույնիսկ հորդորեցի, որ այսօր անհրաժեշտ է գյուղացու ձեռքը բռնել, կանխիկ գումար տալ գյուղացուն, որպեսզի մեր ցանկատարությունները, որ 60% չեմ ցանվում, հացահատիկ ցանեն գյուղացիները։ Այդ գյուղացիները պահելու Հայաստանի Հանրապետությունը, ոչ դու, ոչ քուպեսները չեն պահելու այդ երկիրը։ Եվ ինչ արեցիր։ Այդ ես էի ասե, ուշացում չդարձրեցիր։ Ասեցի փետրվարին մի քանի անգամ։ Ասեցի մարտին, որ արդեն ուշ է գարնանացանի համար։ Ասացի, որ այդ աշնանը, այդ ցորենը կդառնա ոսկուց։ 3 օր առաջ կառավարության նիստ ես անում։ Եվ դու պատկերացնում ես, չէ՞, դու ուր այդ կառավարությունն կոչված է։ Նիստ ես անում, որտեղ խոսում ես պարենային ծրագրի մասին։ Խոսում ես աշնանացանի մասին, այսինքն արդեն քյալը թասավ, հա, որ աշնանացան պետք է լինի երկրում, նաև այդ թվում։ Անարմար է, այսպես ապրել չի լինի։ Ռուսաստանի այդ թշնամի արդեն սորոսական տարբեր սրիկաներ, սորոսատիպ սրիկաներ խոսում են ռուսական ալիքները Հայաստանի տարածքում հերրարձակման խնդիրները շատ լուրջ են դրված։ Տեսնում եք, ասենք, գնը մեկը կա, մի հատ քյաբաբչի կա։ Խոսում է քյաբաբչի հերրարձակման մասին։ Այնքան մարդ է դառել, որ արդեն 3-րդ անգամ դուրս է գալիս Ռուսաստանի դեմ։ Հրայի մասին եք խոսում։ Այո, քյաբաբչին էլու է։ Ուրեմն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ մի խումբ սորոսականներով որոշում եք հայազգի բախտը, հա։ 100 բազան հանենք, հա, սահմանից։ Դուք ոչխար չեք լրիվ։ Բա ոնց անենք։ Այդ Էրդողանը ուղիղ հայտարարում է առայն, որ մտնելու է
դեպի Արցախ, մտնելու է դեպի Արցախ, ասում է 1 սանտիմ հող չենք զիջելու հայերին։ Իրենք որպես թուրք են դա արդեն արտահայտում, այս Թուրքիան է Թուրանն է, Թուրանի ավանգարդն է դրա մասին արտահայտվում, այսինքն Անկարայից մինչև Սինդիան, իհարկե մեր չինացի բարեկամների համար սա պետք է նաև ահազանգ լինի, մեր ռուս բարեկամների հանդեպ սա պետք է ահազանգ լինի, որ արդեն խոսում է նորից Թուրանից, խոսում է մեծ Չինաստանից Սինդիանով, խոսում է այն մասին, որ պետք է Արցախը չլինի, այսօր Բաքվում գնում են ուղիղ եթերով իրենց հմեկ կոչվածով CBS-ով արբանյակային կապով գնում են միտինգներ, որտեղ լոզունգներ են փակցված ոչ հայերին, ոչ ռուսներին, ոչ պարսիկներին, այդեն դրա տակ են դուրս գալիս։ Մենք պետք է իմանանք որտեղ են գտնվում սրա այս ղեկավարի կոչվածի հետ ոնց դրան վերաբերվենք, ինչ անենք, այս ներքին մաղձը անսահման է, այդ ներքին մաղձը ուղղված է Սամարական դատարանին, Ռոբերտ Քոչարյանին և Ռուսաստանին։ Այս սրա գաղտնի ծրագիրը առաջինը Ռուսաստանն է, երկրորդը նույն Ռոբերտ Քոչարյանն է։ Ես չլինելով Ռոբերտ Քոչարյանի բարեկամը, ես հայտարարում եմ, ես զինվորագրվելու եմ Ռոբերտ Քոչարյանին, որպեսզի ոչ մի ապիկարի մտքով չանցնի, որ մարտի 1-ի զոհերի այդ ամեն ինչ այդ սպանդը կապի Ռոբերտ Քոչարյանի հետ։ Եվ ձեզ մի կարևոր բան ասեմ, որը մինչև այսօր չեմ ասել։ Եթե մի քիչ մտածող մարդ կա, մի թեթե մտածող կա, իրեն պետք է հարց տա։ Ռոբերտ Քոչարյանը գալիս էր 8 օր հետո հանձնում էր իշխանությունը Սերժ Սարգսյանին։ Մի հատ հələ հարց տամ տարբեր տեսակի ոչխարներին։ Այս իմ կենտաներին վիրավորեք, պարոն Եղասարյան։ Իմ կենտաներն ավելի բարեկիրթ են։ Ուրեմն ուղիղ հարց տամ հետևյալը։ Մեկ շաբաթվա համար այդ մարդը, որ պետք է գնար հանգստի, արդեն չէր ընտրվելու նախագահ։ Ինչի էր պետք 10 այդ անմեղ զոհերը։ Ինչ էր նրան պետք դա։ Այսինքն այնքան տրամաբանություն չուներ, այնքան, ասենք թե ներքին վախեր չուներ, թե ասել լավ, ես գնում եմ, իշխանությունը թողնում եմ, հիմա տուն եմ գնալու, հələ սպասեք մի հատ էլ 10 դիակը հետս տանեմ, հա։ Որպես ինչ։ Հələ մենք մտածեք ինչի մասն եք խոսում։ Իհարկե հիմա լրիվ ձեզ ասել չեմ կարող, որտեվ մարդիկ կան, որոնք պատասխանատու են եղել տարբեր պաշտոններ զբաղեցնողներ եւ այդ ամեն ինչը պետք է փնտրել այդ պաշտոն կրողների մեջ։ Ինչպես էին, ասենք, այդ մարդիկ որոշել ապագա իրենց, այսպես ասեմ, նոր իշխանությունների ժամանակ կերտել իրենց ապագան եւ իրենց պաշտոնները։ Ցավոք սրտի մեկը դրանցից այսօր հանգուցյալ է, մյուսն էլ է, երկրորդն էլ է հանգուցյալ, ուղղակի այդ երկու հանգուցյալներով շատ բաներ չեն պարզաբանվի այլևս։ Մեկը
իբրև մահացավ հիվանդությունից, մյուսը մահացավ սուիցիդից, ինքնասպանություն գործեց։ Հիմա ոնց անենք, մեկը գնում է, Փարիզում հայտարարում է, որ Ռոբերտ Քոչարյանն է մարդասպան, այդ Ռոբերտ Քոչարյանն է, իսկ ինչի է տենց հայտարարություն անում Փարիզում, հետո իհարկե պետք է սուսուփուս հետ կանգնի խոսքերից, որտեվ իրանք չունի տենց բան խոսալու մարդու, ոչ մեկի հասցեին, հետո էլ հայտարարում է, որ 100%-ով մարտի մեկը բացահայտված է 100%-ով, հələ մեսան հարցնեմ, ես խելագարին, ոնց ես բացահայտել մարտի մեկը, եթե 10 դիակներից ոչ մի գործը բացահայտված չի, ինչու ես մարտանց տանում, նստացնում երկրորդ նախագահի դատական նիստին, որպեսզի նրանք խոսան դիակներից, իրանց երեխաների կորուստից և չխոսան քո հարուցած քրեական գործից, չէ որ դու ձայնագրության ժամանակ, և որ ԱԱՑ-ի պետ հետ խոսում էր, պարզ խոսում ես, թե ինչպես պետք է ճնշումները իրականացնես, դու հասկանում ես, որ այդ տարբեր քրեական գործերով դու իրոք դատվելու ես, ենքու շրջապատներ չի հասկանում, որ արդեն դու գոյություն չունես որպես ղեկավար, չկաս որպես այդպիսին, այսա պսիխոզի մեջ կգնես, իդեպ ես չավարտեցի միտքս, մարդիկ պարզաբանել են համբացածով, որ դու 91-ից 95 թվականներին ազատված ես եղել որպես ուսանող ծառայությունից, այդ դեպքում հələ բացատրի, ինչպես եղավ, որ 94 թվականին պարզվում է մի հանգամանք, որ դու բոլորին խաբելով բանակից ազատվել ես, քանի որ եղել ես ընտանիքի երրորդ զավակը, այդ ինչպես եղավ, եթե տարիքետումը ձևակերպված է 91-ից 95 թվականը, 94 թվականին ավարտվում է այդ երրորդ զավակի տարեկետման ողջ օրենքը ինչի կա դառնում, այսինքն քեզ բանակից ազատել են այլ հոդվածով, իսկ օդում կախված լուրերի համաձայն քեզ ազատել են 7 B-ով, 7-ի B-ով, իհարկե արխիվները ոչնչացրած կլինես 100%-ով հիմա, բայց 7-ի B-ն դա ուղիղ ժողովրդի բերանով ասած գժականով ես ազատվել, բայց եթե դու գժականով ես ազատվել, օդում կախված լուրերի համաձայն, ինչ գործ ունես լնես, հասկանում ես, օրինակ իմ գերագույն գլխավոր հրամանատարը, ինչ գործ ունես, այդ հեռադակը դնես, 2 կիլոանոց աշկերիդ, ու դրանի բան է փոխվում, ասենք գլխիդ մեջ բան է փոխվում, այսինքն դու չես էլի բանակից ծլկածը, այ դա գերագույն գլխավոր հրամանատարն է, մեկը հարցնողը լինի, սենց թևից այդ քաշի ասի, այդ տղա, որ նայում ես, ինչ ես հասկանում, կամ ինչ ես նայում, Ուր, հեսի մուր է նայում, այնքան որ այդ կես կիլոն դնի աշկին ման գա, հեռադակը, կես կիլոնոց, հիմա մեզ մի քցի այդ տղա, հիմար վիճակի մեջ ամբողջ ազգիս, հələ մի քանի խելագարը կուպես չեն հասկանում, մենք հասկանում ենք, թե ինչ է կատարվում, այս ամեն ինչը ծիծաղելի կլներ, եթե ես կան ցավալի չլներ, որպես հայ, Նավալնուն, մնացածին, թուրքական հետախուզությանը, իդեպ ասեմ, այդ օրինակը բերել են, որ այդ թուրք հետախուզը սղոսկել է Հայաստանի Հանրապետության սահման, իմ կարծիքով հնարավորինս ինչ-որ անհնարին եղանակներով սղոսկել է ականջիդ մեջ, նստել է գլխիդ մեջ ու քեզ բաներ է հուշում,
ինչ անի, որ Հայաստանը կործանի։ Օրինակ, ոնց անենք, որ դեպիներով հավաքվեք, գյուղնախարարությունը փակեք։ Հասկանում ես ինչ ես անում այդ տղա դու։ Այսօր էլ այստեղ են ընկելա ոտու ձեր, չի իմանում ոնց անի, ինչ անի։ Ասում է, ստե երաշտա, ստե ես կլնի էսա միծուկ խոտի գուն կդառնա 5000 դրամ, անասուն չլինի պահել։ Եվ մի հատ հարց է ասում է, ամսի 1-ից պետք է արդեն օրենքի ուժ ստանար այդ քու այդ ազգուտակի, սենց ասեմ, օրթուն կախված լուրերի համաձայն քու ազգուտակը ունի սպանդանոցներ։ Ամսի 1-ին պետք է լրացնար այդ սպանդանոցների խնդիրը, հա։ Ոնց լրացներ, որտեվ հենց որ բան անում, ատամներդ քաշած գառնուկ ես դառնում։ Հենց որ նեղ վիճակի մեջ ես ընկնում։ Հենց որ մի քիչ վիճակը լավանում է, գիտես, որ գառնուկը, ոչխարը, ընդհանրապես վերևի ատամ բանը, կտրիչներ չունի, էլի։ Մեկից ատամներդ ժանիկներ տաճում է։ Արդեն պատերին ես սվաղում, արդեն ասվալտին, նսմասնում ես սպիցիֆիկ շարժումով գաղութային։ Այդպես բաներ ես անում։ Հենց որ տազը արդեն չեցում։ Եվ ի վերջո, քեզ մի բան ասեմ, խելքդ գլուխդ հավաքեի։ Արդեն էսա 600 հոգու գլուխ կերել ես։ 600 Հայաստանի Հանրապետության հպարտ և ժողջանից 600 հոգի կերել ես արդեն։ Են որ ասում էր ում շուննա, բանի տեղ մի դրեք, մի զբաղվեցեք այդ կառոնայով, միտինգներ էր անում, դու ուղիղ միջնորդում էիր, որ կորոնավիրուսը իմ երկիրը հաղթի, այդ դու ես սաղարը, են հելը երկրորդ պլանում են, սպասեք երեխեք մի րոպելը, այդ առողջապահության նախարարը, դա սովորական երևույթ է, այդ դու ես արը, քուպես խելագարն է դա արը, եթե մի քիչ տրամաբանություն ուննայիր, մի քիչ խելագար չլնեիր, չէր կարող այդ ոսկի ժամանակը կորցնես Հայաստանի համար, այսօր հլը երեշիտ պադոշ ես քաշե, հլը խոսում ես որ, ժողջան ինչ է եպեղ, մենք լավ վիճակում ենք, ոնց ես լավ վիճակում, այդ տղա, երբ որ խոսքը վերաբերվում է կոնկրետ, Հայաստանի Հանրապետության մասին, որը հաստացի տուպիկում է գտնվում, դու լավ ես պատկերացնում Մոսկվան, լավ ես պատկերացնում Տոկիոն, լավ ես պատկերացնում Մեխիկոն, լավ ես պատկերացնում են հզորագույն ամերիկյան քաղաքները, լավ ես պատկերացնում, այդ որ Մոսկվա ամեն օր 10 միլիոն մարդ է դուզ գալի գնում, կեսել կորոնայով հիվանդ, մարդիկ պայքարում են, իսկ դու թիպի ես անում, դու ցանկանում ես որպեսզի ոստիկանությունը գրանցի, այդ տղեկին, այդ կարմիր բերետավորներին գցի հիմարագույն վիճակի մեջ, տանի, ցույց տա, թե ոնց են մարկանց, կանանց, աղջիկներին, տղամարկանց գետնով տալիս, դիմակը ծուր դնելու համար, ու դու սրիկա չես լրիվ, ես ամի ինչ անում ես որպեսի արմատավորեց ֆաշիզմը Հայաստանում, դու խելագար, հա, մենք էլ պետք է նստենք քուպես խելագարին լսենք, հա, թե դու ինչեր ես անում համացանցով, ինչ շոուներ ես կազմակերպում, բավական եղավ, մի հատ խելքի արի, շատ քիչ ժամանակ ունես խելքի գալու, խելքի արի, այսպես չի կարելի ապրել, եթե մտածում ես, թե պետք է ձայն չանենք, չարակչար սխալվում ես, որտեղ քուպես նազարը
պետք է հասկանա, որ ինքը գործ չունի լինի Հայաստանի ղեկավարը։ Եվ ցանկանում եմ երկու բառ ասեմ են Արմեն Սարգսյանին։ 1000 բան գիտենք այդ տղա, չէ՞, քու մասին։ Մարդավարի սպասում ենք, որտեվ երբ որ վեստում եմ սրան ու քեզ, տեսնում եմ, որ մեծությունները անհամեմատելի են ուղղակի։ Բայց դու ի վիճակի ես, չէ՞ երկու բան անելու, անկախ քեզնից, որպես մարդ։ Ես հույս ունեմ հələ, հա։ Հələ հույս ունեմ։ Ես հույս ունեմ, որ ասեմ։ Լավատեսությունը։ Հա, ես հույս ունեմ։ Ինչ պիտի լինի, էլի, տենց ուզում եմ հասկանալ։ Էսա կհասկանաս, արդեն կհասկանա, Էլտոն Ջոն, Մոն, էսա փոխալ, ամուլսար, թողանք, էքո անձնագիրը, հիմա սրան ուղեմ խոսքը սրապես, էլի, էտել ոչ մի բան էտ անձնագիրետ, Մեծ Բրիտանիայի քաղաքացու անձնագիրետ, մի հատ խելքդ գլուխդ հավաքի, ես այս ժողովուրդը չի իմանում, չէ՞ ոնց ես եկել դարձել նախագահ։ Ես ու գիտեմ ոնց ես դարձել։ Ուրեմն մի հատ խելքդ գլուխդ հավաքի։ 2 տարի վարչապետին էիք ասում, հիմա էլ որոշել եք Չէ, սա անիմաստ է։ Դե հիմա Էս հիմա այստեղ նեղանում է, այս պացիենտը անիմաստ է։ Որտեվ այդ բանը միջազգային բառը պացիենտը։ Նորից եմ ասում, ինչ պիտի անի նախագահը, որ դուք էլ ինչ պիտի անի նախագահը, որ դուք էլ չհավատաք։ Չէ, օրինակ հանգարց գնա տուն, արտնանա, այն խելոք կին ունի։ Այդ կինը ասեմ, արտամոթա, այդ բոյտը ծամաչի քաշից այդ մի 140 կիլոկաս վերկաց ասա այդ դրան այդ հոգավորին։ Հա, այսինքն մեր հույսը նունիկն է։ Հա, այո, այդ հոգավորին ասա, որ ասեց ապրել չի լինի, սրանից հետո ուրեմն դու ալնում ես այն դիմեք տիգին նունեին, ոչ թե դիմեք։ Ես իրան եմ դիմում, թող վերջի, սա բոն շանսն է, վերջի հնարավորությունն է, որ հոդու չես զինվորագրվել դառնաս մի երկրի նախագահ խեղկատակի կարգավիճակով, հա? Ու այն մեկը այդ Իջևանցի բանը, Ենոքավանցի, կիսատ-պրատ, որոշի, որ դու ոնց ես ապրելու, հա? Ինչևից է, ես ասացի հիմնական միտքս։ Գյուղատնտեսության մասն էլ երկու խոսք ասեք, այսօր Արոն Եղոյանը եկել է։ Դե գյուղատնտեսության մասին մի բան ասեմ, որ ես երեք օրինակ եմ բերել մի լրատվամի միջոցով, ասել եմ, որ եթե այդ լրտեսը, ադրբեջանական լրտեսը սղոսկեր Հայաստան, մտներ սրա ուղեղի մեջ, օրինակ 5 բան կասեր, առաջերտին պաշտպանության նախարարության հետ կապված, երկրորդը անվտանգության հետ, երրորդը ոստիկանության հետ։ Դա առանձին երկար խոսացի կասեմ։ Առաջերտին, բայց առաջի քարերից մեկը Հայաստանի Հանրապետությունը ոչնչացնելու համար դա գյուղնախարարությունը ոչնչացնելն է, որ գյուղնախարար չլինի։ Հիմա սրա համար ես սրան ասել եմ, սա ոչ գյուղացի է, Ենոքավանցի է, ոչ է քաղաքացի է, սա ով է չեմ անում։ Սա ով է ընդհանրապես։ Կարող է երրորդ երկրից է, եկե ազգանը փոխե սղոսկե մեր երկիր։ Հիմա գյուղնախարարությունը քեզ մարդավարի մի քանի անգամ ասացի։ Խելքդ չի ասել։ Ժամանակ ունես միջև աշուն, շատ արագ, բայց չեմ անում, միջև աշուն կմնաս դու, շատ արագ պետք է վերականգնել գյուղնախարարությունը, այսօր դաշտերում երաշտ է, այսօր ոչ մի բան, երաշտ է, էլ չեմ ասում քու պես ղեկավարը, էլի, լավ, օրինակ, քեզ համար մի հատ օրինակ բերեմ, որ դու պատկերացնես, Գախարյան օրինակ երաշտը չի կարող անցկացնի, Գախարյան, դու պատկերացնում ես, չէ, ով է Գախարյան, ով ես դու,
Օրինակ, նա էլ է անզոր, Գախարյանն էլ է անզոր, Վրաստանի վարչապետը։ Բայց այդ Վրաստանի վարչապետը, այդ Գախարյան, քեզից երիտասարդը, քեզից չեմ ուզում համեմատություն բերեմ, թե վերջը ինչ պոզիցիայում է գտնվում քո հետ Գախարյանը։ Բայց Գախարյանը օրինակ այսպեսի բան արեց։ Օրինակ դու կարող ես ընդօրինակել։ Այդ կիսատ պռատ, այդ պարտքերը, որ ժողովրդին տվեց հոսանքի գումար, որ տվեց ժողովրդին տվեց ընչազուրկներին, գազի գումար, Գյուղացուն ազատեց ջրի հարկերից։ Ուրեմն 42,000 գյուղացու 42,000 ֆերմերային տնտեսության ջրի ջուր տվեց։ Ջրի պետության հաշվին, որպեսզի գյուղացին կարողանա իր բնակչին պահի։ Իսկ դու, բալը, անգած սուտ ասանի, բան հաշկետ կլորացնում ես, հերթական սուտն ես ասում, հերթական ես ընչազուր գյուղացուն խափում ես, ժող ջան լավ կլնի, սկզբից ուրեմն տոկոսները սենց կանենք, հետո սենց կանենք, հետո նենց կանենք, այդ հեքիաթները կպատմես և երկանքից կնգնի 3 խնձոր։ Մեկ առաջի դեբիլին, երկրորդ դեբիլին, երրորդն էլ երրորդ դեբիլին։ Եվ այդ հեքիաթը կավարտվի։ Ինչ անենք քո հետ, այ խելագար, ասա անենք։ Պարոն եք ավելացնել, պարոն Եղարյան։ Ես կարող ավելացնեմ մեկ բան, պարոն Եղազարյանի, դժբախտաբար նորից եմ կրկնում, մեկ ելք կա ժողովրդին հանել ոտքի, ուրիշ ճանապարհ չկա, ազգային դավաճանություն, Վրաստանը ջրի սակագինը քիչեցնի, ինչ քիչեցնի, սա ջուրը ադրբեջանցիներին է վաճառում, ջրագող են, հերթական ծռան վերգոները։